համակարգչի մեջ նայեցին, որևէ բան չկար, որևէ բան չտարան։ Հիմնադիր խորհրդարան ընդդիմադիր շարժման ակտիվիստ Վահրամ Պետրոսյանի բնակարանն այսօր առավոտյան իրավապահները խուզարկել են ոստիկանության բարեկապահական ծառայության գնդի տարածքը գրաված զինված խմբի գործի շրջանակներում։ Ակտիվիստի խոսքով իրավապահները սասնած ռեր խմբի հետ առնչություն ունեցող փաստաթղթեր են փնտրել։ Իրավապահների հարցին, թե տանը կան արդյոք արգելված իրեր, Պետրոսյանը բացասական պատասխան է տվել։ Նրա երեք սենյական ուզ բնակարանից, որտեղ Պետրոսյանն ապրում է, անչափահաս դստեր եւ որդու հետ զեն կամ այլ վտանգավոր իրեր չեն հայտնաբերվել։ Ասեցին, որ հատուկ փնտրում են ինչ-որ փաստաթղթեր կապված տեսասնածրերի գործի հետ։ Փնտրեցին, իհարկե որևէ բան չկար, որ գտնեին, ինչ-որ մի քանի բավականին հին փաստաթղթեր եւ գործի հետ կարելի ասել կապ չունեցող ինչ-որ օժանդակ նյութեր տարան, երկու հատ լազերային սկավառակ տարան, որոնց վրա գրված չէր ինչեր, չկարողացան նայել ինչ է, դա ուղղակի վերցրեցին տարան։ Իրավապահները ակտիվիստի բնակարան մեր այցելությունից մոտ կես ժամ առաջ էին հեռացել։ Վահրամ Պետրոսյանն արդեն հասցրել էր կարգի բերել սենյակները։ Միայն համակարգչի սեղանի մոտ կային թափթփված իրեր, ինչպես նշված է արգրավման արձանագրությունում։ Պետրոսյանին առաջարկվել է կամովին հանձնել գործի համար կարևոր նշանակություն ունեցող նյութեր բջջային կամ էլեկտրոնային կրիչների վրա, կապված ՊՊՑ գունդը գրաված խմբի անդամների և նրանց օժանդակողների հետ։ Հատուկ հնչական ծառայության քննիչն արգրավել էր մի քանի լազերային սկավառակ եւ որոշ փաստաթղթեր։ Մասնավորապես հիմնադիր խորհրդարանի կալանավորված անդամ Գևորգ Սաֆարյանի բանտից ուղարկած բացնամակը ավելի քան 1 տարի առաջ Ժիրար Սեֆիլյանի ղեկավարած հիմնադիր խորհրդարանի եւ քաղաքացիների միջև ստորագրման համար տպագրված, այսպես կոչված Հայաստանում ժողովրդի իշխանությունը հաստատելու եւ իրավական պետություն ստեղծելու մասին պայմանագրի օրինակը եւ նմանատիպ բովանդակությամբ մի քանի այլ թղթեր։ Տարել են ինչ-որ թղթեր, որոնք անմիջականորեն կապված չեն, օրինակ Գևորգ Սաֆարյանի նամակը, որ ինքը ժամանակին գրել էր փաստաբանի միջոցով, փոխանցել էր, որը հրապարակվել է համացանցում և դրան բոլորը ծանոթ են, կամ հիմնադիր խորհրդարանի փաստաթուղթը, պայմանագիրը, որը կնքվում էր քաղաքացիների հետ, և դա էլ բավականին երևի տարի ու կես անցել է այդ օրերից, դա վերցրեցին տարան, դա էլ ասենք հրապարակային փաստաթուղթ է, նման բաներ։ Սասնածրերի գործով Վահրամ Պետրոսյանը հարցակնվել էր նաև մոտ 1 շաբաթ առաջ հատուկ քնչական ծառայությունում։ Նախաքնական գաղտնիք չհրապարակելու պատճառաբանությամբ նա այդ մասին տեղեկություններ չփոխանցեց, միայն ասաց, որ իր հեռախոսային խոսակցությունների մասին էին հարցեր տալիս։ Այդ հեռախոսազրույցների հետ կապված, ու ասենք նախորոք իմացել են, թե ոչ, այդ հիմնականում դա ճշտելու համար էր։ Ես բնականաբար նախորոք որևէ ինֆորմացիա չեմ ունեցել, էլի։ Անդիմադիր ակտիվիստը միշտ էլ գտնվել է իրավապահների ուշադրության կենտրոնում, ՊՊՑ գնդի տարածքի գրավման օրերին եւս նրան բերման էին ենթարկել, ապա ազատ արձակել։ Ամիսներ առաջ անհայտ անձիկ վնասել էին նրա ավտոմեքենան։ Պետրոսյանն առաջնորդում էր սասնածրերին աջակցողների հավաքներին հաջորդած երթերը, շարժական բարձրախոսով երաժշտություն ապահովում, տեղափոխում հանրահավաքի պարագաները, պաստառներ, դրոշներ եւ այլն։ Պետրոսյանն այժմ հայտարարում է, նման գործողություններով իրեն չեն վախեցնի։ Բացառում եք, որ փորձում են կապ գտնել ձեր ու սասնածրերին օժանդակելու գործողությունները։ Դե բնականաբար տենց օժանդակելու, եթե այդ տեսանկյունից նայենք, այնտեղ երևի 20,000 հոգի մարդ կար, որոնք եկել էին այդ աջակցելու սասնածրերին, իրենց բոլորին պետք է ձերբակալել։ Ցանկացած գործողություն հիմնականում նպատակ ունի կողքից նայողների մոտ ավելի շուտ ինչ-որ բան առաջացնել, վախ առաջացնել եւ այլն։ Խուզարկողները հիմնականում իրենց նորմալ էին պահում, որևէ խնդիր չկար, բայց հենց այդ հրաման արձակելը, որ խուզարկել, դա կարծում եմ, որ ինչ-որ վախի մթնոլորտ ստեղծելու խնդիր ունի։ Հատուկ քնչական ծառայության մամուլոխոսնակ Մարինա Օհանջանյանն ազատությանը փոխանցեց, որ սասնածրեր խմբի գործով որոշակի քնչական գործողություններ են իրականացվում, որոնց շրջանակում էլ Վահրամ Պետրոսյանի բնակարանը խուզարկվել է։ Այլ մանրամասներ Օհանջանյանը չփոխանցեց նախաքնական գաղտնիքի չհրապարակման պատճառաբանությամբ։